Okay, perfect. Do you hear me properly? Բոլորը լսում են? Not really. Այդքան էլ չէ, ուզում եք բարձր խոսենք, թե միկրոֆոնով? Microphone, yes. Do you want louder or with a microphone? Some people are saying microphone. So we just need 2 minutes to get to Այդ դեպքում ժամանակ տվեք միկրոֆոնը բերենք, որտեղ մեզ ինչև է թվացել էր որ կարելի առանց միկրոֆոն։ Did you request a microphone? Ասել ենք, բայց հիմա ստեղ չի, 2 րոպե ժամանակ տակ։ Սա կամերայի միկրոֆոնն է, սա բարձր ձայն չի է, դինամիկ չի։ Բայց եթե բարձր խոսենք կարող է լավ լինի։ Let's try to speak louder simply. Okay. Եթե մոտ գանք ավելի լավ կլինի, լավ։ Եթե ոմանք կուզեն այստեղ առաջի տեղերը զբաղված չեն, կարող եք մոտենալ հետևից։ Okay, perfect. No, I'm very glad that we're all here today. Thanks for joining us. Շատ ուրախ եմ, որ հավաքվել ենք այստեղ եւ շնորհակալ եմ, որ եկել եք։ I'm very happy to present you this international initiative that has been launched by Reporters Without Borders. Եվ շատ ուրախ եմ, որ այս միջազգային նախաձեռնությունը կարող եմ հիմա ձեզ ներկայացնել։ Նախաձեռնությունը պատկանում է Reporters Without Borders, լրագրողներ առանց սահմանների կազմակերպությանը։ Before we go deep in the topic and I present you the initiative and the benefits, we check together the agenda of this session. Եվ մինչև մանրամասները ներկայացնեմ նախաձեռնության մասին եւ դրա օգուտների մասին խոսեմ, ես ուզում եմ ուղղակի այսօրվա հանդիպման օրակարգը ներկայացնել։ First of all, we'll have a round of intros with our dear partners and colleagues from Reporters Without Borders. Եվ անշուշտ այս նախագծի շուրջը գործընկերների կողմից կլսենք իրենց մասին, այսինքն կծանոթանանք իրենց եւ նաեւ իմ գործընկերը կխոսի մի քանի խոսք կազմակերպությունից լրագրողներ առանց սահմանների։ And second, I will present the initiative and the benefits that you can find for your media. Եվ անշուշտ հետո կներկայացնեմ հենց ինքը նախագիծը եւ թե ինչ օգուտներ ինքը կարող է ունենալ ձեր լրատվամիջոցների համար։ And finally, we do a practice time, so I will ask you some participation to discover the tool and start the assessment for your media. Եվ ավելի ուշ պրակտիկ աշխատանք կանենք, ես կխնդրեմ, որ դուք ինքներդ այդ գործիքին ծանոթանաք, փորձեք կիրառել եւ ինչ օգտակարություն ինքը կարող է ունենալ, գնահատեք թե ինչ օգտակարություն ինքը կարող է ունենալ ձեր լրատվամիջոցի համար։ So to start, I would like to thank our partners that have helped us to gather this workshop today, and I'm sure that you got invited by them. So Freedom House with Angelique and Sona. I'm not sure they're here right now. Then Media Initiative Center with Nune, and Yerevan Press Club and Freedom Center for Information with Shushan that is not here, but she has a representative here. Եվ ուզում եմ առաջինը սկսել այն գործընկերներին հիշատակելով, ում շնորհիվ հնարավոր է եղել այս հավաքը եւ նրանք նաեւ ձեզ հրավիրել են եւ ովքեր աշխատում են այս նախաձեռնության շուրջ, Անդրանիկը եւ Սոնան Freedom House-ից կարծես իրենք այստեղ ներկա չեն, մեդիա նախաձեռնությունների կենտրոնը Նունեն այստեղ է, Երևանի մամուլի ակումբը Բորիսն այստեղ է եւ Տեղեկատվության ազատության կենտրոնը Շուշանի հետ ենք աշխատում, բայց կազմակերպությունից այստեղ ներկայացուցիչ կա, բոլորի շնորհակալ ենք, ուրախ ենք։ So a warm thank you to them and looking forward to a longer collaboration on the longer term with all of them. Եվ բոլորին շնորհակալ ենք, հույս ունենք, որ երկարաժամկետ համագործակցություն կունենանք բոլորի հետ։ For what I would like to have a few words from my colleague Jeanne Cavalier from Reporters Without Borders. Եվ լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունից Ժան Կավելիային եմ ուզում փոխանցել խոսքը կներկայացնի ինքը։ Hello everybody, thank you very much for coming. I think this initiative is very important to improve the trust in your work, in your journalism.
Բարև բոլորին, շատ ուրախ եմ ձեզ հիմա խոսք հղելու, ես ուզում եմ ասել, որ այս նախաձեռնությունը կարևոր է, շատ կարևոր է եւ ձեր գործունեության եւ ձեր լրատվամիջոցների նկատմամբ վստահությունը բարձրացնելու առումով. So, just a few words about me and RSF. So, I'm Jeanne Cavalier. I'm based in Paris at the International Bureau of RSF. Եվ մի քանի խոսք իմ մասին, ես Ժան Քավելյան եմ, լրագրողներ առանց սահմանների միջազգային կազմակերպության միջազգային բյուրոյի գրասենյակում եմ աշխատում Փարիզում. I worked as a journalist. I was correspondent in Moscow for a few years, and after I've discovered the world of the NGOs with RSF, I started 3 years ago. Ինքս եղել եմ լրագրող, թղթակից եմ եղել տեղակայված Մոսկվայում եւ մի 3 տարի առաջ բացահայտեցի, որ լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունն աշխատում է ՀԿ-ների հետ եւ սկսեցի այդ տեսակի աշխատանք. And so I'm head of the Eastern Europe and Central Asia desk, and I wanted to show you our work. Եվ Կենտրոնական Ասիայի եւ Արևելյան Եվրոպայի բաժնի ղեկավարն եմ կազմակերպությունում, մեր ընդհանուր գործունեությունն եմ ուզում ներկայացնել. So we are working as a kind of as experts. So we are doing daily monitoring. It's research of information and information part of our work. Մեր աշխատանքի մի մասը հետազոտություններ ու մշտադիտարկում մոնիտորինգներ անելն է։ Եվ բնականաբար ասելով մոնիտորինգ նկատի ունեմ մամուլի ազատության մոնիտորինգ։ And also every day we advocate when we notice exactions against journalists, problems with law. Եվ բնականաբար նաև շահերի պաշտպանությամբ ենք զբաղվում, սա ամենօրյա գործունեությունն է մեր եւ եթե տեղի են ունենում լրագրողների ճնշումներ, մենք անպայման զբաղվում ենք այդ հարցերով, այսինքն օրենքով ճնշում են եւ այլն, այդ տեսակի հարցերով ենք զբաղվում. For instance, we send letters to the authorities, to the international institutions. We also have a lawyer team for litigation. Եվ այս գործունեության շրջանակներում մենք ուղերձներ ենք հղում կառավարություններին, տարբեր միջազգային հաստատություններին, նաև ունենք իրավաբանների, փաստաբանների թիմ, որոնք կարող են զբաղվել նաև դատավարական հարցերով. And another part of our work after research advocacy is assistance. Եվ մյուս ուղղությունը մեր գործունեության աջակցությունն է. So, for instance, if journalists are in danger in that country, they can ask a support letter for a visa to go to Europe or another country where they are safer. Եթե որոշ լրագրողներ որոշակի վտանգների սպառնալիքների ներքո են, ապա մեր կազմակերպության, մեր այս գործունեության միջոցով մենք կարող ենք հայցել աջակցություն, որպեսզի իրենք օրինակ մուտքի արտոնագիր ստանան եւ փոխեն իրենց վայրը ավելի ապահով վայր տեղափոխվելով. We also provide individual grants and media grants for media, not for a big amount, but when there are temporary difficulties, for instance. Եվ տրամադրում ենք նաև ոչ մեծ չափերի դրամաշնորհեր այն կազմակերպություններին, որոնք առնվազն ժամանակավոր դժվարությունների առջև են կանգնած. When some material are confiscated by the police or are damaged in demonstrations. Այդպիսի դեպքերը կարող են ներառել այնպիսի իրավիճակներ, երբ ասենք իրենց գույքն է ագրավում ոստիկանության կողմից կամ միտումնավոր վնասվում է, ասենք օրինակ ցույցերի ժամանակ եւ այլն. So unlawful lawsuits against journalists. Նույնիսկ այսպես կոչված օրինական դատավարությունների արդյունքում, եթե դրանք արգրավում են, we can pay for the lawyer fees.
Եվ այդ դեպքում նաև կարող ենք փաստաբանների, ծառայությունների դիմաց վճարել։ Other parts are communication and marketing. Գործունեության այլ ճյուղերից են հաղորդակցությունն ու մարքեթինգը։ Yeah, we try to publicize problems of journalists in front of the public, the general public, not only institutions like for advocacy, but also the general public with videos, for instance. Լրագրողների հետ կապված դրությունը ներկայացնում ենք ոչ միայն համապատասխան պետական մարմիններին եւ այլն, այլ նաեւ հանրայնացնում ենք, ներկայացնում ենք հանրությանը, ասենք օրինակ տեսանյութեր ենք պատրաստում։ We have campaigns. Արշավներ ունենք, տեղեկատվական արշավներ։ And now it's mostly for about Russia and Ukraine, but it depends on the news articles. Եվ այս պահին օրինակ այս իմաստով հիմնական ուղղությունը մեր Ռուսաստանն ու Ուկրաինան են, բայց իրավիճակից կախված տարբեր իրավիճակներ, թեմաներ կարող են լինել։ International coordination is because we have partnerships with some local media organizations or freedom of the press organizations. Եվ միջազգային համագործակցության բաժինը աշխատանքի անում էր արդեն միջազգային կապերի հետ կապված, որովհետև տարբեր երկրների, տարբեր կազմակերպությունների, օրինակ մամուլի ազատությամբ զբաղվող կազմակերպությունների հետ մենք ունենք հաղորդակցություն։ There are valuable sources for our daily monitoring, but also we provide sometimes funding for trainings they can do. Or digital security or other kind of useful things for journalists. Եվ այս միջազգային հաղորդակցությունը շատ կարևոր է, որովհետև մենք դրա միջոցով ենք նաև ստանում համապատասխան ինֆորմացիա, որպեսզի համաշխարհային մամուլի ազատությունը մշտադիտարկելու մեր գործն անենք, բայց այս բաժինը միջազգային համագործակցության նաև զբաղվում է, ասենք, թվային համակարգչային կամ ինտերնետային անվտանգության տրեյնինգներ անցկացնելով կամ այլ այդ տեսակի դասընթացներ անցկացնելով։ And development is just to research for funding. Եվ մի բաժին կա, որը կոչվում է զարգացում, դա զբաղվում է արդեն մեր գործունեությունը ֆինանսավորելու ֆոնդահայթատմամբ։ Okay, I'm sorry I was too long, but anyway, if you have any question, please come to me after the meeting. Եվ կներեք, եթե երկար ստացվեց, եթե հարցեր ունեք, մոտեցեք ինձ, արդեն միջոցառման ավարտին խոսենք։ Շնորհակալություն։ Thank you, Jean. So, to follow up with a few words to introduce myself too. So my name is Chloe. I have an economic background and I joined the project 1 year ago. Before I was working for the Forum on Information and Democracy. Which is What? Sorry. For which? Forum on Information and Democracy. For Roman? Forum. Oh, Forum. Okay. My pronunciation in English is okay. So yeah. Yes. Նույնպես ինձ ներկայացնեմ, ես Chloe-ն եմ, աշխատել եմ ավելի շուտ, ավելի տնտեսագիտության ոլորտում, մի տարի առաջ եմ միացել կազմակերպության եւ այս նախաձեռնության ուրեմն գլոբալ ղեկավարն եմ, աշխատել եմ մինչ այդ Forum for International On information and ուրեմն տեղեկատվության եւ ժողովրդավարության ֆորումում։ So to start the workshop, I just wanted to know what you're looking for with this session and if there is anything that you're trying to that you expect from this session. Եվ մինչև բուն նյութը ներկայացնել, ուզում եմ հարց ուղղել ձեզ, որ անկեղծ ասեք, թե ինչ ակնկալիքներ ունեք այս հանդիպումից, կոնկրետ ակնկալիք, որ կուզեիք ստանալ այս հանդիպումից, եթե կան։ If you expect nothing, it's also okay. Եվ եթե կոնկրետ ակնկալիքներ չունեք, նորից ոչինչ, But if you do, you can. բայց եթե կան, բարձրաձայնեք։ Տեղեկատվություն։ Yes, I would like to know about the questionnaire more. Okay, perfect. Շատ լավ։ We have a session. ասեք, որ Wikipedia-ն
And please also explain and present things that we don't know or can't know from things like open sources like Wikipedia or open source information. Just shut up. So to start, what is the initiative and where does it come from? Ինչ է նախաձեռնությունը, որտեղից է ծագում? So the idea, Reporters Without Borders 3 years ago had the idea to find a solution to favor quality media. Եվ սկսենք նրանից, որ 3 տարի առաջ լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը իրոք փորձում էր մտածել, թե ինչ լուծումներ կարելի է գտնել լրատվամիջոցներում որակը բարձրացնելու համար։ There are some initiatives that are maybe vanishing bad quality media, but the idea here is really to push and favor ethical production. Եվ կան նախաձեռնություններ, որոնք այսպես ասած ավելի պատժիչ դեր ունեն վատ որակ արտադրող լրատվամիջոցների նկատմամբ, եւ մեր մոտեցումն այն էր, որ մենք առաջ մղենք կամ վեր բարձրացնենք լավ բովանդակություն արտադրող լրատվամիջոցներին։ Reporters Without Borders was looking for a solution to give a tool, not to say a weapon, for quality newsrooms to enhance and show the quality of their work. Եվ լրագրողներ առանց սահմանների կազմակերպության մոտեցումը ավելի շատ ոչ թե ինչ-որ զենք տալն էր, այլ գործիք տալն էր լրատվականներին, այս լրահոսի եւ լրատվական հատկապես բաժիններին, որ իրենք այդ գործիքը օգտագործելով բարելավեն որակը։ So the idea of a self-regulation tool came. And to create this, Reporters Without Borders gathered together 130 organizations, so media and media development organizations. So there were, for example, BBC or Guardian, parts of the committee. 130. Եվ որոշումն այն էր, որ ինքնակարգավորման ուղղությամբ կաշխատանք այդ լուծումը կտարվի եւ այս մտահղացման շուրջ հավաքվեցին 130 կազմակերպություններ, դրանց շրջանակներում նաեւ լրատվամիջոցներ, ինչպիսիք BBC-ն է, Guardian-ը եւ այլն։ To create this international standard, so it's not just a standard that has been created within the office, but it's the result of a collective work for 1 year and a half. Եվ մտահղացումը ի վերջո հանգեց ստանդարտ կառուցելուն, ստանդարտը արդեն գործիքի տեսքով եւ այս գործիքի մշակումը տևել է 1.5 տարի եւ չի իրականացվել միայն մեր կողմից, այլ համագործակցության արդյունք է։ And now it became approved by the European Committee for Standardizations, and this now standard piece of law is available all over the world. Եվ որպես գործիք կամ ստանդարտավորման գործիք հավաստագրված է ստանդարտավորման եվրոպական հանձնաժողովի կողմից եւ աշխարհում օգտագործվում է որպես ստանդարտի գործիք։ The standard, we've converted it into a tool that I will present at the end in order to assess yourself compared to this international standard. Եվ ստանդարտ ասվածը փոխակերպել ենք գործիքի եւ կներկայացնեմ իհարկե հենց ինքնին այդ գործիքը տարբեր իր ենթաբաժներով։ So assessing yourself to the standard is the first step, and the second step is getting certified, so getting officially approved by the certification. Առաջին փուլը ձեր որպես կազմակերպությունների համար ձեր լրատվամիջոցի ինքնագնահատականն իրականացնելն է եւ դա այդ գործիքը կա այստեղ եւ դրանից հետո երկրորդ փուլը կարող է լինել արդեն ստանդարտի հավաստագիր ստանալու համար դիմում ներկայացնելը։ And this auditing work is done by independent certifiers, but we get deeper into this. Եվ հավաստագիրը իհարկե անելու համար անցնում է դիմումը կամ հայտը համապատասխան աուդիտ եւ կամ գնահատում եւ դա արվում է անշուշտ անկախ փորձագետների կողմից, դրա մասին ավելի մանրամասն կշարունակեմ խոսել։
And as said at the beginning, the goal is to assess the practices and check where you are, but also get benefits from it. So we'll just have to get into the details of the different benefits. Եվ ուզում եմ այս պահին հակիրճ ասել, ավելի մանրամասն ավելի ուշ կներկայացնեմ, որ նպատակը նաև ձեզ համար ոչ միայն ուղղակի ստանդարտին համապատասխանելու համար ձեր գնահատականներն անելը չէ, այլ նաև որոշակի օգուտներ ստանալն է, այդ օգուտների մասին ավելի ուշ կխոսեմ։ So let's go and check the incentives and the benefits that media can get from this evaluation. Եվ ուրեմն գրավիչ ինչ կողմեր եւ ինչ օգուտներ կարող են իրենց համար արձանագրել լրատվամիջոցները այս նախաձեռնությունից։ So we think the assessment tool is a benefit in itself in order to check maybe the quality of the work and what can be improved, and also we provide some advice to potentially improve this or this practice. Որակի գնահատման գործիքը ինքնին իհարկե ձեզ համար օգտակար կարող է լինել եւ մենք նաեւ պատրաստ ենք դրա հիման վրա այդ ինքնագնահատականի հիման վրա ձեզ ներկայացնել այլ խորհրդատվություն բարելավելու առումով, այսինքն ձեր լրատվական գործունեության որակը բարելավելու գնահատականի հետ կապված. And it can also be a gift and a tool to your audience and partners to show your production methods and the results, like your score on the global assessment. It can be a safety proof for audience and funding. Եվ իհարկե շահավետ շահեկան կողմեր ունի նաև լսարանի համար, այն մարդիկ, որոնք ձեզ կարդում լսում են, նրանք նույնպես կարող են հետևել ձեր համապատասխանությանը, այսինքն վստահ լինել, որ ապահով է այս լրատվամիջոցը եւ այլն, գլոբալ առումով վստահության ցուցանիշ է։ And regarding funding, we have some donors that are using Journalism Trust Initiative as a key criteria to give grants. Եվ կան նաև տարբեր դոնորներ, որոնք օգտագործում են մեր գործիքի հիման վրա առաջացրած այդ միավորը, ստանդարտի ձեր հավաքած ասենք միավորը, որը շատ կարևոր է դրամաշնորհներ տրամադրելու իրենց որոշումները կայացնելիս։ So this can be a key criteria that you need to publish this transparency report to get funding opportunities. Օրինակ որոշ դոնորներ կարող է այդպիսի պահանջ նույնիսկ ունենան, որ համապատասխան այս գործիքի միջոցով թափանցիկության զեկույցներ հրապարակելը պարտադիր պայման է իրենց դրամաշնորհից օգտվելու համար։ Advertising is also a key point that we are working on. So we are working with the World Federation of Advertisers in order to get a certain amount of budget dedicated to quality media, thanks to the Journalism Trust Initiative criteria. Գովազդնել է կարևոր, գովազդողների միջազգային ասոցիացիան նույնպես օգտագործում է այս գործիքը եւ դրա հիման վրա գնահատականները, նաեւ որակյալ լրատվությունը խթանելու նպատակով։ We are also working with tech media platforms to get incentives, but we discuss it. Տեղեկատվական տեխնոլոգիաներով զբաղվող, այսինքն համապատասխան մեդիա պլատֆորմներ արտադրող տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունների հետ ենք աշխատում համագործակցում եւ այդ մասին մանրամասն ավելի ուշ նորից կխոսեմ։ And there is also a collaboration with legislation point of view. So for the EU Commission, we have the support of ՎԵՐԼՈՒԾՈՒԹՅՈՒՆ. Եվ օրենսդրական իմաստով էլ մենք ունենք համագործակցություն, այսինքն գործունեություն ծավալում ենք եւ օրինակ Եվրահանձնաժողովի տեսանկյունից եթե ասենք, սա ապացույցն է նրա, որ օրինակ ունի այս նախաձեռնությունը աջակցություն ՎԵՌԼՈՒԾՈՒԹՅՈՒՆից. And 11 states have signed a pledge to encourage and back self-regulation in the media industry, encouraging journalism initiative. Եվ 11 պետություններ, կառավարություններ խոստացել են, այսինքն հրապարակել են, որ խոստանում են աջակցել լրատվամիջոցների որակի բարելավումը մեր այս նախաձեռնության միջոցով, այսինքն Journalism Trust Initiative-ի միջոցով խոստացել են, որ իրենք կհետևեն, որ այդ բարելավմանը։
and to clarify why what Journalism Trust Initiative is not. It's not a fact-checking network, it's not about the content or the journalist, it's really about the production method, like the recipe, but not individual content. Եվ ուղղակի որպեսզի մանրամասնեմ, թե կոնկրետ ինչ է լրագրության, վստահության նախաձեռնությունը կամ Journalism Trust Initiative-ը, կարծում եմ trust-ը վստահությանն է վերաբերվում եւ ոչ թե տրեստին։ Ուրեմն դա ոչ թե վերաբերվում է փաստերի ստուգմանը, այլ ավելի շատ լրագրողական բովանդակության որակին, այսինքն բովանդակությունը բարձրացնելուն է միտված, որակը բարձրացնելուն է միտված։ Trust-ը, եւ վստահելություն, այո։ And now we can go deeper into practically how does it work. Եվ հիմա կարող ենք կոնկրետ պրակտիկորեն դիտարկել ոնց է սա աշխատում։ So the first step is the self-assessment on the JTI app that we'll discover together. 180 questions, and there are different topics that I will introduce. Եվ առաջինը այդ ինքնագնահատումն է JTI app կայքում, որտեղ զետեղված են բաժիններ, բոլորը միասին 180 հարցից բաղկացած, ես դա կներկայացնում ավելի մանրամասն։ The second step is the publication of your results. So we call it transparency reports, and this is the document that you can share on your website or with your partners to prove the quality work that you're doing. Եվ հարցաշարը լրացնելուց այդ հարցերին պատասխանելուց լրացնելուց հետո գեներացվում է այսպես կոչված թափանցիկության զեկույցը, դուք դա կարող եք տեղադրել նաև ձեր կայքերում, ըստ էության սա ցույց է տալիս ձեր լրատվամիջոցի հետ կապված ամբողջ տեղեկատվություն եւ բարձրացնում է դրա նկատմամբ վստահելիությունը, թափանցիկ զեկույց է դառնում։ And these first two steps are free, so the self-assessment is always free, and the publication can have a cost, but for this year we are making the publication free as we're deploying Teach. Առաջին երկու փուլերը, այսինքն ինքնագնահատումը եւ այդ զեկույցի գեներացումը անվճար են։ Առնվազն առաջինը միշտ է անվճար լինելու, զեկույցի գեներացումը այս պահին է անվճար, այս տարի լինելու է անվճար, ավելի ուշ մենք կմտածենք, թե ինչ պիտի անենք դրա հետ կապված վճարովի դառնալուց հետո։ And the final step is the certification. So this is where an independent audit firm comes and checks the declaration that you've made in the self-assessment. Եվ վերջին փուլը արդեն ակրեդիտացիան է, հավաստագրումն է, եւ անկախ փորձագետների, այսինքն հավաստագրողների խումբը գալիս է արդեն ստուգում է ձեր լրացրած հարցաթերթիկը, համեմատում դրանք իրականության հետ եւ դրա, այսինքն այդ աուդիտի արդյունքների հիման վրա տալիս ստանդարտի համապատասխանության հավաստագիր։ And regarding the timing, the self-assessment should be a question of hours to do it. The publication is immediate, while the certification can take 2 to 3 months to go back and forth with the certificate. Եվ թե որքան է սա տևում, ինքնագնահատումը, այս հարցաշարը լրացնելը տևում է մի քանի ժամ ընդամենը, զեկույցի գեներացումը վայրկյանների ընթացքում է տեղի ունենում, իսկ հավաստագրման գործընթացը մի քանի ամիս կարող է տևել հարցումների եւ ստուգումների աշխատանքից հետո։ And of course, the strongest signal that you can send is to get the certification, the Journalism Trust certification. Եվ իհարկե ձեր մասին ամենահզոր ազդու ազդակը ուրեմն հանրայնացնելու հանրությանը ցույց տալու ձևը սերտիֆիկացիան անցնելն է եւ այդ հավաստագիրը ունենալն է։ The audit phase has a cost. It starts at 3K euro, so we know it's an important amount for newsrooms. So we're also trying to provide grants to support this audit phase and help media from different sides to get it. Եվ աուդիտի անցկացումը անվճար չէ, սկսվում է 3000 եվրոյի չափ գումարից, մենք հասկանում ենք, որ շատ լրատվամիջոցների համար սա լուրջ
ֆինանսական գումար կարող է լինել, այնպես որ դիտարկում են նաև այս հավաստագրման ուրեմն վճարների դրամաշնորհների հարցեր, այսինքն մենք դրանց մասին նաև լուծումներ ունենք։ To go back on the self-evaluation. Oh, yeah, about the previous Yes. Հարցը դրան է, այսինքն ինքնագնահատում անելուց հետո երբ այդ ինքնագնահատման արդյունքները հանրայնացվում են մինչև սերտիֆիկացիան հաստորեն ոչ մի դրսի ոնց որ ստուգում չկա, հա, այսինքն այդ ինքնագնահատման արդյունքները երկար ժամանակ կարող են հանրային լինել, բայց ոչ ոքի կողմից ոնց որ So, do I understand it correct that after the self-assessment is made and the report is published, there's no other external oversight or checking of the results of this, and so they can just remain open like that and nobody is reviewing them or checking them? Yes, that's correct. Also, depending on your answers to the questionnaire, there's a kind of automized assessment because according to the answers, you get a percentage of success to the standard. So, for example, if you say no to key questions, then your percentage is not the highest one. So that's the mechanism. It's embedded in the algorithm. Yes. Այո, դուք ճիշտ եք հասկացել, միևնույն ժամանակ այդ ընդհանուր միավորի հաշվարկման համար կա ներքին բանաձև, որը աշխատում է, այսինքն եթե ըստ գնահատականի մենք սահմանել ենք շատ կարևոր հարցեր, որոնց պատասխանը ոչ է, ուրեմն միավորներ են դուրս գալիս, ավելի ցածր է ստացվում ձեր ինքնագնահատականի արդյունքում ստացած միավորը։ I understand the question. It's just that there are questions where you're blocked if you don't answer until you change the practice and then you take the right answer. Եվ արդյոք հարց կար, արդյոք որոշակի մանիպուլյացիայի տեղ սա կարող է չբացել, պատասխանն հետևյալն է, հարցաշարի մեջ բաժիններ կան, որոնք եթե չեն պատասխանվում կամ որակյալ լրատվության, հա, ստանդարտի որևէ համապատասխանություն չունեն, ուրեմն չի թույլ տալիս համակարգը կամ գործիքը առաջ անցնել, բլոկ է առաջացնում։ The point is that they can lie. They can bring false declarations. For long periods of time, public disclosure with my self-assessment could be kept there without certification, which means that public could trust something which is not trustful. Եվ խնդիրը լեսանի կողմից բարձրացված այն է, որ մարդիկ կամ լրատվամիջոցները կարող են հռչակել, հայտարարել կեղծ տվյալներ եւ գեներացվի այսպես կոչված թափանցիկության զեկույց, որը ստուգված չէ եւ իրականությանը չի համապատասխանում։ We know those cases. It's not just our thing. Yes, it's possible to lie. It's a self-regulation, it's a self-declaration. That's also why we're trying to push towards certification, and we're trying to help this with grants. And that's also why the GTI certification stamp is a higher signal and has a higher value than just the declaration. Միանշանակ ստելը կեղծ տվյալներ ներկայացնելը ինքնագնահատման փուլում հնարավոր է։ Դրա համար մենք փորձում ենք ավելի շատ մղել կազմակերպություններին, որ իրենք հենց սերտիֆիկացման ճանապարհով գնան եւ սերտիֆիկացիայի գնիքը շատ մեծ, շատ ավելի բարձր արժեք է իրենից ներկայացնում։ Եվ մենք այդ մղելու, հա, ուղղությամբ փորձում ենք նույնիսկ դրամաշնորհներ տրամադրել, որ իրենք այդ սերտիֆիկացիան անցնեն։ Մի ընկերություն քանի անգամ կարող է լրացնել այդ ինքնագնահատման One single media organization, how many times can they fill out this self-assessment tool? It's Let's say during a year or whatever. It's unlimited in times because it's made to be corrected and improve practices and then pass the test again. So if you need to like progress, stop and start again and again, it's like there's not a limit number. Անսահմանափակ անգամներ կարող եք լրացնել,
որտեղ նպատակը այն է, որ ձեր պրակտիկաները փոխեք, նորից գաք, նորից լրացնեք ու դրա միջոցով ոնց որ միավորները կփոխվեն, կբարձրանան միգուցե, այսինքն անսահմանափակ անգամ կարող եք լրացնել։ And the goal is to get a better score while you're getting improved practices potentially. So it's also made this way to be able to come back. Եվ հենց կառուցված է այնպես, որ դուք նաև դիտարկեք ձեր պրակտիկաները փոխելով, ինչպես կարող եք ավելի բարձր միավորի հասնել, այսինքն բարձր միավորի հասնելը ձեր նպատակը պետք է լինի։ There are two questions. Estelle, հետո So who is going to check the trustworthiness of the information? Oh, so this is the audit certifier. So we can go to this piece now. So we have independent certifiers that are accredited by a national accreditation body. So not every certifier can give certification on the Journalism Trust Initiative. Եվ ձեր հարցնի պատասխան ստուգում են ինքնին սերտիֆիկացված աուդիտորներ, այսինքն իրենք էլ են տալու հավաստագիր, բայց իրենք էլ արդեն հավաստագիր ունեն, այսպիսի մարդիկ, որոնք պետք է աշխատեն ժուրնալիզմի վստահության նախաձեռնության վրա, այսինքն այդ հավաստագիրը սերտիֆիկատը տան, իրենք ցանկացած մարդ չի կարող այդպիսի հավաստագիր ստանալ, այդպիսի աուդիտորական աշխատանք անել։ And it's quite a long process for certifiers to get the accreditation. That's why we have only 2 at the moment, but we should get 3 more within the year. Եվ հավաստագրող դառնալու համար, հավաստագրման աուդիտոր դառնալու այդ նախնական հավաստագրումը անցնելը երկար process է, այս պահին մենք ընդհանրապես ունենք 2 նմանատիպ մասնագետ, բայց տարվա ընթացքում organizations, you said, or experts? Deloitte and certification bodies. Okay. Կազմակերպություններ, բայց տարվա ընթացքում ակնկալվում են եւս 3-ը. So it means that դանշակում է, որ երկրում եղած աուդիտորական կորպորատիվ աուդիտի օրինակ կազմակերպությունները կարող են դիմել այդ սերտիֆիկատը ստանալու. So it means that any other auditing company, corporation can apply and get a certification to become a journalism media certifier. So there is a step in between because certification bodies need to get this ISO standard to then get the possibility to get accredited. So not every certifier, if they don't have this one, they can't apply. Որպեսզի որևէ աուդիտորական կազմակերպություն կամ հավաստագրման կազմակերպություն կարողանա դիմել, որպեսզի հետո անցնի այդ հավաստագրումը, ինքը պետք է առաջին հերթին համապատասխանի ISO 17065 ստանդարտին, դրա հիման վրա նոր հետո դիմի եւ անցնի համապատասխան process-ներ. There was a question in the back. Կարեն դուք ունեք։ Ենթադրենք ես բաց լրատվամիջոց եմ եւ կես դուրել ապատերեկատվություն եմ տարածում եւ վստահություն չունեմ հանրության մեջ։ Մի օր որոշում եմ ձեր այս հավաստագրման process-ներով անցնել, դուք տեսական հարց եք ուղղում եւ ի վերջո ստանում եմ ձեր հավաստագիրը։ Արդյոք դրանով ես ձեզ չեմ զրկում վստահությունից։ Suppose I am a really bad media, I spread fake news, and I don't enjoy any trust in the public. I go through the assessment, I actually get through the certification process, and I get the certification stamp. Am I not going to harm your trustworthiness as an initiative? So thank you for the question, and as I don't understand, I see your faces smiling, so it helps me to understand the sense of the question. Շնորհակալություն հարցի համար, շատ մարդկանց դեմքին որոշակի արտահայտություն կա ժպիտով, որը ինձ հուշում է, թե հարցի հետևում ինչ կա, հասկանում եմ կարևորությունը ձեր հարցի. But regarding the certification, this is the value of the legal value of the certification to make sure that bad actors can't receive the final stamp. Ամբողջ նպատակը այն է, որ հավաստագրի կնիքը չի կարող տրամադրվել իսկականից ոլորտում վատ գործունեություն ծավալող լրատվամիջոցների։ And the audit phase once again comes and check the declarations.
So this is their job to check that the declarations made by the bad actor are not the reality on the ground. Եվ հայտարարված տեղեկատ, այսինքն հայտարարագրումները ստուգելը աուդիտորների աշխատանքն է եւ իրանք պարտավոր են ստուգել դրա իսկությունը եւ բնականաբար եթե չեն համապատասխանում ճշմարտությանը չի տրվի երբեք այդ հավաստագիրը. There's a minute. Oh yes. What's the duration of the certificates? Suppose the media is sold, or 1 year it's all right, or the editors changed another year. So thanks for asking the question because I didn't precise. So the duration is 2 years, but there is a surveillance duty, which means that the audit firm needs, if for example the owner is changing or there is a huge change in the management, the audit firm gets back to check these changes. Within 2 years. Within 2 years. Every 2 years it's audited again. Հավաստագիրը ճիշտ հարցեր ուժի մեջ է 2 տարվա ընթացքում, բայց աուդիտորական ընկերությունը պարտավոր է հսկողություն իրականացնել, այդ հսկողության մեջ ավելի մեծ պարտականություն է ածակում այն ժամանակ, եթե մեծ փոփոխություններ են լրատվամիջոցում տեղի ունենում, ղեկավար անձնակազմ է փոխվում կամ սեփականատերեր են փոխվում, ավտոմատ իրենք նորից պետքա վերահսկեն, բայց ընդհանուր հավաստագրի տևողությունը 2 տարի է. 2 questions. Sorry, sir. Կներեք, մի հատ ճշտողած. When you say audit, does this mean a comprehensive audit, like financial, etc., etc.? Audit is just on the declaration that has been made, the self-assessment. Auditը ինքնագնահատման գործիքով հայտարարված ինֆորմացիայի ստուգումն է եւ դրա աուդիտը հարցերի մեջ կտեսնեք սեփականատերի եւ այլն հարցեր կան կտեսնեք. There is 2 questions. Այստեղ, հա? When 2 years pass, they have to pay and apply again and pay every 2 years, or maybe. So what you pay in the audit phase is fees to the certification body. So when they come back after 2 years to check, you have to pay again. You pay a smaller amount because their job is reduced because they come and check, they don't do the entire audit again. But as they come and they take time to do so, you have to pay a smaller amount. 2 տարին անցնելուց հետո հավաստագիրը թարմացնելու համար վճարումները ավելի քիչ են լինում, որովհետև արդեն աուդիտորները ինչ որ աշխատանք արդեն արած են ելնում եւ ուղղակի ավելի քիչ աշխատանք են տալիս, բայց վճարում անպայման լինում է, նախատեսվում է։ Հասկանալի է, որ մեր գործընկերները ունենալու են աշխատանք, այսինքն աուդիտը անցկացնելու համար հայալեզու, հայատար կոնկրետի հետ է գործունեալու։ Արդյոք կարելի է ենթադրել, որ այդ գործունեությունը իրենք ծավալելու են տեղական For example, if the certification is going to be related to an Armenian organization, that means they have to the auditors have to deal with Armenian language content, and that means they need to have an Armenian language speaker and all these things. How is this going to be ensured by the auditing organizations? So we have the example in France, where with French media outlets, where Deloitte, so we're collaborating with their Australian headquarters, and they're hiring one of their colleagues from France to do the audit, which is then checked by the Australian headquarters. So there is a person in the country that is doing the translation basically and the exercise of it.
Օրինակ ֆրանսիական օրինակով ասեմ, եթե ֆրանսիական լրատվամիջոցի հավաստագրման գործընթացներ, մենք աշխատում ենք Deloitte-ի ավստրալիական գրասենյակի հետ, այդ ավստրալիական գրասենյակը ուներ Ֆրանսիայում իր գործընկերները կամ միգուցե իր աշխատողները, ամենայն դեպս իրենք պատասխանատու են, որ այդ երկրի ներկայացուցիչ ունենան իրենց կազմակերպություն, որ այդ գործը կանի։ Thank you for your questions. Շնորհակալություն հարցերի համար, խնդրեմ։ Ես ճիշտ հասկացա, որ օրինակի համար սերտիֆիկացման նպատակով աուդիտորները պիտի ատելության խոսքի, վիրավորանքի, զրպարտության, ապատեղեկատվության ու հարանման բաների տևական մոնիտորինգ անեն։ Do I understand it correctly that for the certification, the auditors have to do long-term or time span related monitoring of things like hate speech, crime, incitement, etc. So it's a long-term check, but it's not on this, it's on the production method. So we'll see the list of criteria after, but this is more on, yes. So this is on these topics that are presented in the self-assessment. So more about editorial guidelines, trainings of the journalists. It's not about directly hate speech or like this. Կոնկրետ ասենք ատելության խոսքի կամ այդ կարգի առանձին ստանդարտներ չկան, կան հետևյալ բաժինները, այս բաժինները յուրաքանչյուր էլի բաղկացած է շատ ավելի մեծ թվով հարցերից, բայց ձեր ասածը վերաբերում է խմբագրական քաղաքականություն, խմբագրական ուղեցույցներ ունենալու, էթիկայի եւ այլ տեսակի բաներին հետևելու կամ այդ ուղեցույցներին հետևելու կետերին կամ այդ բաժնին առնվազն։ For example, there is this general headline professionalism, for example. Yes. So this is the perimeter of the audit, and this is the perimeter of the self-assessment as the audit is checking the self-assessment truth. Սրանք ինչպես աուդիտի, այնպես էլ ինքնագնահատման գործիքի կամ հարցաթերթի հիմնական պարամետրերն են կամ բաժինները։ So two pillars in this assessment. The first one is about transparency, so ownership, management, sources of revenues, data collection, so things that are quite that should be easy to share. Sometimes not to disclose, but like at least to gather together. Երկու մեծ ուղղություններ կան, այս եւ ինքնագնահատման եւ սերտիֆիկացման ստանդարտի համար։ Առաջինը թափանցիկությունն է, երկրորդը պրոֆեսիոնալիզմը, այսինքն թափանցիկություն ասելով սեփականատիրության հարցերն են, ինֆորմացիա աղբյուրների կամ դրանց հետ կապված քաղաքականություն ունենալու հետ կապված հարցերն են։ And the second part is more on the production. So this time editorial guidelines, correction mechanism, trainings of the staff, more practices, and this is where improvement can potentially be achieved in these practices. Եվ երկրորդ ուղղությունը արդեն արտադրության կոնտենտին է վերաբերում արտադրությանը, այսինքն կան խմբագրական քաղաքականություններ եւ ուղեցույցներ, անձնակազմի, լրագրողական անձնակազմի դասընթացներ կամ վերապատրաստում եւ այդ կարգի հարցեր, որտեղ բարելավումը ավելի տեսանելի է կամ ավելի ակնառու է լինում։ So we're going to check in details all these questions, at least production questions together in one. Եվ գրեթե մի րոպեից անցնելու ենք հենց գործիքը ուսումնասիրելուն, առնվազն ես կուզեմ կենտրոնանանք այս երկրորդ ուղղության հարցերի վրա։ Can we hypothetically assume that a media that is spreading hate speech can potentially get a certification? No, because it depends on the declaration. Like this is really the goal of the. Check No, they can lie on the declaration. Եվ կարող են սուտ ասել, սուտ հավաստագրի համար սուտ հայտարարություններ տրամադրել, բայց չեն ստանա, որտեղ դրանք ստուգ են։
How is it going to be checked that they lied? Because the audit people come to the office, they interview journalists, they interview management, they check the documents, they stay in the office to see. Որովհետև աուդիտորները երկարատև աշխատանք են անում, աուդիտորները գալիս են գրասենյակ, իրանք հանդիպում են, հարցազրույցներ են անում եւ լրագրողների հետ, եւ խմբագիրների հետ, եւ մնացած ուրիշ համապատասխան մարդկանց հետ, իրանք այդ ամեն ինչը մանրակրկիտ ձևով են ստուգում։ Yeah, I'm really concerned. You know why? Because I wouldn't like to be on par with another media that is a hate speech spreader, and I get the same certificate as them. No, and that's so understandable, and it's not the idea that we want neither to certify. But there is a reason why the audit phase is lasting between 2 to 3 months. It's because the audit team is coming there to check, to verify, to interview, to get documents. So, like, once again, the certification bodies, they're accredited, and then they're themselves checked regularly by the accreditation body on their process. So yes, հասկանում եմ ձեր մտահոգությունը ինքը տեղին է, բայց այդ 2-3 ամսվա ստուգման աուդիտորական աշխատանքի նպատակը հենց ձեր ասածը բացառելն է, եւ իրենք ակրեդիտացնող կազմակերպությունները, մասնագետները իրենք պետք է անցնեն իրենց ակրեդիտացիան, դա այդքան էլ հեշտ չի։ The process is backed in order for also for the initiative not to get bad actors. Եվ այս process-ը որոշակի հիմքերի եւ որոշակի սկզբունքների համապատասխանության հիման վրա պետք է գործի, հակառակ դեպքում նախաձեռնությունը ուղղակի կկորցնի նաեւ իր հեղինակությունը։ Yes. One more question. Նաև տվյալ մեդիայի հետ կապված այդ մեդիա գործընկերներից կամ ՀԿ-ներից, որոնք զբաղվում են մեդիայի զարգացմամբ, իրանց հետ օրինակ when the auditors are doing this verification audit work, do they do interviews with other media organizations that deal with the kind of like the credibility of media in general, or they do monitoring of media in general? Do they do this kind of checks? So they have a training background, and of course they have the landscape in mind, but they audit just the media outlet like this. But they have the information, they do their research work in order to get the context. Իրանք էլ պետք է որոշակի պրոֆեսիոնալիզմ ունենան եւ մասնագիտացած լինեն նման աշխատանք անելու համար, այսինքն հետազոտական իրանց անհրաժեշտ աշխատանքը ընդհանուր դաշտը ճանաչելուն ուղղված իրանք պետք է անելու լինեն, բայց այն ինչը վերաբերում է կոնկրետ լրատվամիջոցի ինֆորմացիան վերիֆիկացնելու առանձին այդ լրատվամիջոցի հետ է արվում։ Maybe one last question. Just a question. Do you have these media organizations that have been already accredited, that have paid the money? This is next slide, so I will show you the number and who is it. Ճիշտ հաջորդ սլայդն է։ Thank you for your question, so we can continue on the presentation. Ամեն դեպքում շնորհակալություն հարցերի համար։ And I can answer any question just after the coffee break. Եվ ես որ ավարտեմ մենք անցնել ենք սուրճ ընդմիջման, այդ ընդմիջման ժամանակ ավելի շատ հարցերի կպատասխանենք։ So just to give you a sense of where the initiative is and how many media are involved, the tool has been created 1.5 years ago, and we already have 500 media outlets that have started the self-assessment. Ես ուղղակի գործընթացի ինչ էտապում ենք գտնվում ներկայացնեմ, նախաձեռնությունը եւ այս գործիքը ստեղծվել են 1.5 տարի առաջ։ Արդեն 500 լրատվամիջոց օգտագործել է ինքնագնահատման գործիքը։ 50 of them has been to the stage of publication of their transparency reports. It takes time to continue the assessment and go to the end.
Եվ 50-ը արդեն իրենց թափանցիկության զեկույցները հրապարակելու մեջ է, այսինքն հրապարակել են, բայց նաև էլի շարունակում են բարելավել, որպեսզի ավելի լավ զեկույց ունենան։ And 13 has been certified, so I will share with you the list just under. Եվ 13-ը եւ հաջորդիվ կներկայացնեմ որոնք են այս 13-ը, 13-ն էլ ստացել են սերտիֆիկատ։ So due to the time of auditing phase, it's also why these numbers are very different from each other. Եվ ակնհայտորեն նաև այս տարբեր թվերը շատ տարբերություններ ունեն, ակնհայտորեն այն պատճառով, որ աուդիտի ընթացքն է պահանջում տարբեր ժամանակներ եւ տևողություն։ It's an international standard and it's used for now in 70 countries. So we're quite happy about the fact that it's spread around the world. Եվ սա միջազգային ստանդարտ է անշուշտ եւ արդեն 70 երկրում օգտագործվում է, շատ ուրախ ենք, որ այսպիսի համաշխարհային տարածում ունի։ And here is the list of their certified media outlets, so the one that received the stamp and have been audited. Եվ նրանք, որոնք արդեն այս հավաստագրի կնիքը կրում են, այս 14-ն են, վերջինն էլ դորձն է։ Yes. Can you show the previous slide for 1 second? So as you can see, we have lots of media outlets in Europe, but also in Africa, where we collaborate with lots of smaller media outlets. Քարտեզի իմաստով կարող եք տեսնել, որ եւ Եվրոպայից, բայց նույնիսկ Աֆրիկայում շատ կազմակերպություններ են օգտագործում, որտեղ մենք նաեւ համագործակցություն ունենք Աֆրիկյան շատ կազմակերպությունների հետ։ Ֆրանկոֆոն երկրների կապի պատճառով նաեւ։ Also because this is the two regions we have opened first, and this year we'll open Asia and South America. Եվ նաև որպես տարածաշրջաններ Եվրոպա, Աֆրիկա տարածաշրջաններն ենք առաջինը բացել եւ այս տարի աշխատում ենք Ասիայի and South America, եւ Հարավային Աֆրիկա, Հարավային Ամերիկայի վրա։ Ինչը? Will you share this presentation with us? I'm not sure, but you can take pictures now. Կարծում եմ կկարողանամ, բայց եթե այս բանին հնարավորություն եք նկարեք։ Are you interested in the list of media outlets? Բայց կոնկրետ կասեք, որ բաժինն է ձեզ հետաքրքիր պրեզենտացիայի այս ասենք լրատվամիջոցների ցուցակը թե ինչ? I will share it with you. Ավելի լավ, ավելի ուշ կխոսենք։ So here is the list. I can also share with you this list afterwards, but you get a sense of some Canadian media, European, some in Africa. We're trying with these grants to help as much as we can. Եվ հավաստագիրը ստացած կազմակերպությունների ցանկը սա է Եվրոպայից, Կանադայից, Աֆրիկայից ունեն կազմակերպություններ եւ նաեւ ուզում եմ նշել, որ հավաստագրման գործընթացի համար աջակցել ենք որոշներին դրամաշնորներով։ And now just a detail, but I wanted to show how the stamp looks like on the website of the media that are certified. Եվ սերտիֆիկատի, այսպես ասած, գնիքը ինչ տեսք ունի կայքերի վրա, այս լրատվամիջոցների կայքերի վրա, ես հիմա ձեզ ցույց կտամ։ Սուրճի ընդմիջումից հետո, որովհետև տեխնիկական հարցն է։ Հա, սուրճի ընդմիջումից հետո ես ցույց կտամ։ Նստեք, հա։ Նստեք։ Ինչև է հանդիպման ավարտը հնարավոր տողնել են իհիկի պրակտիկա անել։ So, of course, you can have a cookie, but I wanted to show you the tool, and we can start the self-assessment together. So you have the link here. Ես ուզում եմ, որ հիմա մինչև անմիջապես ասենք շամն է, բայց ես ուզում եմ հիմա այս կայքի հասցեն ձեզ մոտ նշեք և հնարավորություն ունենք այս կայքով անցնել
So it's easier on the computer, but you can also do it on the phone. Եվ հեռախոսներով իհարկե փորձենք անել, բայց եթե համակարգիչ կա ձեռքի տակ, հանեք համակարգիչը, ավելի հեշտ կլինի։ Եվ նույնիսկ հենց հիմա էկրանից եթե սկանի կոդը աշխատացնեք, կարող եք անմիջապես հայտնվել կայքում։ Հնավրա QR կոդով անցնեն։ You have already sent, right, by email? Yes, I've sent it by phone. Այո, նույնն է, այո։ Thank you.